Հայաստանում կոռուպցիայի դեմ համակարգված պայքայելու համար ոլորտում կարևոր են քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների ունեցած գիտելիքները։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան և ինֆորմացիա ազատության կենտրոնը երորի հակակոռուպցիոն ուսուցում են կազմակերպել Սյունիքի ԿՀԿ-ների և ԶԼՄ-ների համար։ Երևանում և մարզերում թվով 10 հատ հակակոռուպցիոն ուսուցում պետք է լինի, սա 10-րդ որից 5 հատը Երևանում է անցկացվել, 5 հատը մարզերում։ Առաջիկայում հանրությանը կներկայացվի Հայաստանի 2014-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության վերջնական նախագիծը հանրային կառավարման համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգով նախատեսվել է Հայաստանում հակակոռուպցիոն բարեփոխումների համակարգումն ու դրանց կատարման նկատմամբ հսկողությունը վերապահել կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդին, դրա կազմում ընդամենը 2 տեղ հատկացնելով ԿՀԿ-ների ներկայացուցիչներին։ Սեմինարին մասնակցող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների կարծիքով հասարակության շահերը ներկայացնելու համար 2 ՀԿ-ի ներկայացուցիչները քիչ են։ Կարծում եմ, որ միանշանակ քիչ է և աշխատանքները կազմակերպելու համար մասնակցություն հատկապես հասարակական սեկտորի մի քիչ ավելի պետք է ընդգրկուն լինի։ Կարծում եմ, որ քիչ է, քանի որ ներկա պայմաններում քաղաքացիական հասարակությունը զարգացման միտումներ ունի ու որոշակի քայլեր կատարել է արդեն, որպեսզի տվյալ խորհրդում ընդգրկված լինեն ոչ թե 2, այլ ավելի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Մտածում եմ, որ խորհրդի կազմում շատ քիչ է 2 հասարակական կազմակերպությունների ներկայությունը։ Երորի ուսուցման օրակարգում լավ բարեխիղճ կառավարման սկզբունքներն են կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմությունը, առաջացման պատճառները, ոլորտում մոնիթորինգներ իրականացնելու ձևերը եւ այլն։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած ԿՀԿ-ները եւ ԶԼՄ-ները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման եւ համապատասխան մոնիթորինգային վերահսկողական եւ հետաքննական ծրագրերի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։